Ay kes ben, es inch a Lamar tot. Kes mar pasilka en argekats tenam es inch a. Hila es pets anem. Չի չէ սպասի, ես ուսլուբին պեց կանեմ։ Քարաթելով էլ պտթորել են հլե աշխարի վերջելի։ Այդ ոնց են պտթաթելա, վայ, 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 վայ։ Հլա տերամ էց պասի դեվա։ Պեց հարա, որխիս ճուրը էլ էդ վետերավ։ Կաց տերամ էս ոնց են պտթաթել։ Կարող ա հրեմի դոլմայի Ալամար տոտ։ Լավ դե հերի քաշաշմաշ խոսաս վա։ Ա ինչա ոնց որ դոլմալի։ Ան կտել էդ ստարտն պահի որ պեց անեմ չէ գրոհ ես։ Լամար տոտ դե խաղ ես, անեմ հիլա էս պեց անեմ, էլի ակուրատնի շուշուտ։ Էլի կա։ Ոայ, քանի սլոյ մեն փթաթել։ Ես արդեն 8-րդ սլոյնա։ Հլա տենամ համովա։ Նյա։ Բա, տոլի համակյալի Լամարտոտ։ Տոլի։ Հա։ Աբե բունաս տոլկերած ես։ Տոլկերած չեմ, բայց փիճուր վախտա ծյութ եմ շատ ծամել, ծյութ։ Լանդի։ Հա, Լամարտոտ, ինքեշ թվերներ էլի ինչ ասես ծամամ ինք։ Իմիչայլոց ով ծյութ ա ծամել սրտիկ տենի։ Կացի լավ, ես պաց անեմ կի մի լավ կուշտացի աչքից դաժան մանկություն ես ունեցել։ Դաժան մանկություն եմ ունեցել, բայց երանությամբ եմ հիշեմ ծյութից սևացած ատամնիս։ Վայ, բե մուր հզլես դու։ Լավ Lentrush աստիճի։ Ինչու չեմ ստի, ասմա լավ աստիճի։ Հրանդի է Լամարտոտ, պաստորին են մի գոլից գյուզարած, բյսյու ապահամտենա ինչ դենք զրիցանի, որ կյա հարցակվի։ Լես թյլին, հետ թելը ծամիլ մի։ Բա, ես ինչ է Լամարտոտ, բրին զատ է ես ինչ է։ Գրխի չեմ կացտենամ։ Բայց ինչ ես անում, թելով նախշ ես անում։ Հա դենի հիմի ձևի ախորժելի տեսք չունի։ Գոնե մի նախշից պենից վրին անենք։ Դե լավ, լավ, գծի այդ նախշեր մախշեր նարա մի աման լծու տեմ այդ ինչ է, սի տեսքնա։ Ամանը տիստու։ Հոպ։ Բա։ Իսա պեց անեմ։ Ադե պեց արա էլի Լամարտոտ, ոնց որ խաստի անի լիսլես։ Lentrush dzyadzari ասա, էլի ասա պեց անի։ Այախ չի դե պեց արա այդ գյադին տու մի աման էլի վայ։ Սպասի, սա նուր պաշխատանքա։ Թայ դե պուկի, դենը տար այդ կրոթնուկի տիրևնին։ Սա կրոթնուկ չի։ Ճիշտ ասմ, Լամար կրոթնուկա։ Բա, ձյաձ Lentrush, մտամտեն հեկեշ կուրսի ես, էլի ամեն ինչից, սուտի ասեցի կրոթնուկա, ինչնա կրոթնուկ, բլդրխանի տիրևա։ Այս տրորտակ դեմ տալես թյլին։ Հիլա հաց ուտեմ նոր տրորտակ կտաս ձյաձ Lentrush, սպասի մի պատարպեն ուտեմ։ Մի քիչ ետ նստի։ Լցրու դե կարող ակուլտուրա ետ նանգնենք վա։ Սա իստի նստի։ Աբե մուրա զամանամ նեզ նստել, վե կացլա։ Վա։ Վա դե կլխից խելք եք բրախել, բա աչքերից առաջ նա արդեն մտնումա շուտ արա լցրու, վա։ Ձերը լվացել ես։ Ալկոգելով լվացել եմ։ Ալկոգելով ոչ, օճառով։ Արխեն 7 ամիս ալկոգելով եմ լվացվում, ոչ մի պրոբլեմ։ Ոչ էբի մուր ազգյադակլի, կացի տերամ ես ինչ եմ անամ, բա, կացի տերամ, քանի կտոր տինեմ կեզ։ Ոչ թե քանի կտոր, սաղ տիրու։ Կտելև եկալ, ձերով ոչ, կտելով։ Վայ արա կուտայա պապալ, հիլա մի կտոր հացուստեմ դյուս կյամ չերամ ռատլեմ իմ գործերով, բա։ Դե մի ես կտորը փորձի տերանք, լավնա։ Լավնա։ Ես մի կտորն են ես ուտենամ։ Կացի ես վրազում եմ, ես ուտեմ կուշտանամ, նրանից հետո ինչ ուզում եք կանեք։ Էդու ես քինեմ տեհեոդի տակին կրակա երեմ։ Քիմեմ մաղարիչի, տղեկից մինը մաղարիչը անում։ Ով։ Գնանջիլ չես, դհելչիա։ Էդ էդ ովա։ Բա, մորացել ես Լամարտոտ։ Մորացել ես են որ դհելի դևի էր անում, սաղորը դհել էր ուզում, են որ ասում էր ռամ պատա դում պատա դում պատա դում պատա։ Հա, վի, ոչ չեմ հիշում։ Հա, բա, հետա մեծար ոչ դհել են նվեր տվել։ Իսկականից։ Լավ է, հետով անը վերտվել։ Գիմ չեմ ասում են Աֆրիկայի հարուստ հողբեր ունի, նե փախած հարուստակեշ։ Մեծելա որ դհելի հիմար տեհ մղկտմա օկմու հետ ղարգելա։ Հալալա ապրինի ապրի։ Նա չարը շատ տանջվեց Լամարտոտ։ Սաղոր ասում է դհել եմ ուզում։ Դե լավ այդ ամուրազին հասավ։ Մայթե տակինի մեջ քեփի մաղարիչի ես քինեմ, դու ես դե դվերացամ, դու ես ուտում եմ այդքանը։ Լամարտոտ դեսա յուղոտա, էլի ուտում եմ որ քեմ խմեմ չհարփեմ։ Կեսն էլ կտանք բարսիկին։ Չէ հեչ։ Բայց քին հեչ արխ է վեր, կարող ամենակ դու ես։ Արի բարսիկ ջան, արի ստեղ, արի։ Ադե լավ էլի։ Ինչ արա։ Պիշտ, քինաստիան։ Այս ոնց եմ զզվում արա կատվենոնցիցը։ Կարող ա գիտեմ ես իմ ուշկը կապիկների մարքենը մարա, սեղանին էլ նստել ես փանտիգադա։ Այս դվերիլ դեմ սդկցնեմ ես իրան։ Լավ կռի մի քանի, ես մի թիկ են վեկալ բարսիկ։ Լավ քեզ չի հասնեմ, բայց արի կե։ Ես քու հետ հետո կխոսամ։ Ինչ արա։ Ոնց որ շատ իրեստերուտի ծաղեցի, այդ տղա։ Այդ տղա մի հացի վրա ենք, հետո ես քեզ կասեմ որը որի յեդնա։ Մի պատառել դեսերտ անեմ ու ես թռա։ Տղեկը հիմա ինձ են սպասում։ Արա բարսիկ, որ չես կուշտանամ, խի ես այդքան ուտեմ։ Բոլա ուտես։